Ողջունում եմ բոլորին, սիրելի տավուշցիներ, ես այստեղ, քանի որ չեմ ուզում քաղաքական ինչ-որ տենց խոսք ասել, բայց մի հատ կարևոր բան եմ ուզում ձեզ փոխանցել։ Իմ կողքին կանգնած է Նարեկը Սիրադեղյան, մեր ներկայացուցիչը Տավուշի մարզում։ Ճիշտ է, մենք նաև ունենք մեր Սարգիսին Ալեքսանյան, ով որ նաև ազգային ժողովի պատգամավոր էր Լուսավոր Հայաստանի ցուցակով։ Էս շունն էլ մեր ընկերն է, ընկերաբար եկել է մեզ մոտիկ, կարա մասնակցի պրոցեսին։ Ես ուզում եմ ասեմ հետևյալը։ Ուրեմն բոլոր ուժերը խոսում են, չէ, Տավուշի սահմանամերձ կարևորություն են տալիս, որ շատ կարևոր է, մենք ուզում ենք, որ լավ լինի, բան։ Ուրեմն միայն Լուսավոր Հայաստան կուսակցությունն է, միայն Լուսավոր Հայաստան կուսակցությունն է, որի ընտրական ցուցակի առաջին տասնյակում, ուշադիր, առաջին տասնյակում Տավուշի մարզից ներկայացուցիչ ունի Նարեկ Սիրադեղյանը։ Այսինքն Տավուշի ժողովուրդը պետք է ունենա ազգային ժողովում իր պատգամավորին։ Մնացած բոլոր ուժերում այնպիսի համարներում են գրված Տավուշի ներկայացուցիչները, որոնք ընտրվելու շանս չունեն, չունեն շանս։ Հիմա իմ ուղերձը հետևյալն է, չեմ ուզում այստեղ քաղաքական բարդ բաներից խոսամ։ Ընտրեք ձեր հողու ջրից, ձեր հողու ջրի մարդուն ազգային ժողովում ու գնացեք իրանից պահանջեք ձեր խնդիրների բարձրաձայնում։ Նոր հիշել էի, մինչև այս եթերը միացնելը, նոր հիշել էի, որ ես այստեղ, այստեղ ելույթ եմ ունեցել, ուրեմն 17 թվականին, Ելք դաշինքի ժամանակ։ Ելույթ եմ ունեցել 18 թվականին, արդեն Լուսավոր Հայաստանով։ Հետո ելույթ եմ ունեցել 21 թվականին, էլի Լուսավոր Հայաստանով։ Հետո ելույթ ենք ունենում հիմա 26 թվականն է։ Ու այդ բոլոր ընթացիկ էլը չեմ ասում, հա, լավ, ես ընտրականն եմ ասում։ Այդ ամբողջ տարիներին անցել է 8 տարի, 9 տարի։ 9 տարի է այս ճանապարհը խոսք ա տրված եղել, որ պետք է ասֆալտ արվի։ 9-րդ տարին է, ես ինչ է գալիս եմ ստեղ խոսում եմ, ու այս ճանապարհը ասֆալտ չի արվել։ 2 տարի պարլամենտում ենք եղել 18-ից 21-ը, Ալեքսանյանը շատ է խոսել այս մասին։ Որովհետև ժողովուրդ ջան, դուք եք որոշող, էլի։ Շատ պարզ բան եմ ասում։ Վերցրեք ցուցակները, նայեք, տեսեք։ Նարեկ Սիրադեղյանը որ համարն է, մեր տասնյակում է, տես ակնհայտ ընտրվելիք տեղով է, եւ նայեք մյուս ներկայացուցիչներին։ Կուսակցությունների կողմից իրական հարգանքը տվյալ տարածքի նկատմամբ արձանագրվում է ցուցակում ներգրաված մարդու տեղով։ Ուրիշը տեղ տարբերակ չկա։ Ով ում ինչ ուզում է պատմի, որ մենք ձեզ շատ ենք սիրում, մենք էսա նայեք, էսա ինչ, չէ։ Ցուցակը վերցրեք, նայեք, ով որ տեղում է, ով շանս ունի ընտրվելու։ Եվ ես պաշտոնապես ձեզ ասում եմ, ձեր մարզից, Տավուշի մարզից շանս ունի ընտրվելու պատգամավոր դառնալու Լուսավոր Հայաստանի անցնելով Նարեկ Սիրադեղյանը։ Այսինքն դուք ընտրելով Լուսավոր Հայաստանին 100% իմանում եք, որ պարլամենտում ունենալու եք Նարեկ Սիրադեղյան անուն ազգանով պատգամավոր, ով որ ստեղ ա լինելու, ձեր պրոբլեմներով զբաղվելու է։ Մնացածը ժողովուրդ ջան, ձեր գործն է, դուք գիտեք ոնց կանեք, մենք ձեր վրա ենք դնում, որ դուք անելու եք այնպես, որ վերջապես այս տարածքից պատգամավոր ունենաք ձեր շահերը ներկայացնող։ Այսքանն էի ուզում ասել։ Շնորհակալ եմ։